Նախ սկզբից պիտի վարչապետը հրաժարական տա, հետո Մելիքբեկյանը։ Մելիքբեկյանին պահում է հիմա վարչապետը։ Ես մի քանի օր առաջ ինչ որ ֆուտբոլի մրցույթ ա եղել Վովա Փաշինյանի 85-ամյակի կապակցությամբ։ Վովա Փաշինյանը ինչ կապ ունի ֆուտբոլի հետ, եթե Մելիքբեկյան դու մրցույթ ես անցկացնում։ Մենք ունեցել ենք Զանազանյան, ունեցել ենք Նիկոլայ Ղազարյան, ունենք Էդուարդ Մարկարով, Բոնդարենկո, Կովալենկո, դրանց համար մրցույթ անցկացրու։ Ինքը հետի արել ա, որ ասի Նիկոլ, ոնց ուզում ես արա, ինձ պահի, թե չէ արդեն հայ-հայ ես գնացել ա, մնացել ա վայ-վայ։ Պիտի երկուսով էլ հրաժարական տան։ Հայաստանի Հանրապետության տենց ղեկավարներ պետք չեն։ Մեր ֆուտբոլը քանդեց հենց Մելիքբեկյանը։ Բայց ինչ վիճակում էր մեր ֆուտբոլը մինչև Մելիքբեկյանը և Մելիքբեկյանից հետո։ Թող ով զբաղվում ա ֆուտբոլով, հետ գնան, նայեն տեսնան, որ ղեկավարի օրոք Հայաստանի ֆուտբոլը ոնց ա եղել։